Իլյան ժեստերի փոխարեն արդեն արտահայտվում է բարերով, կազմում է ամբողջական նախադասություններ։ Մասնագետները 5 տարեկան փոքրիկին օգնում են հաղթահարել հաղորդակցման դժվարությունները։ Սեպտեմբերից մասնակցում է 92-րդ մանկապարտեզի ներառական ծրագրին։ Այստեղ զարգացման խանգարումներ ունեցող երեխաները վերականգնողական վարժություններով պատրաստվում են դպրոցին։ Ես քեզ շատ եմ Սա Երևանում առաջին լիարժեք ներառական մանկապարտեզն է։ Ռիտա Սարգսյանը ծանոթանում է նորոգված մանկապարտեզի պայմաններին, շփվում փոքրիկների հետ։ Ծրագրի 33 սաներից 9-ը ներառական խմբերում են, 24-ը նախաներառական։ Մանկապարտեզը կարող է ընդունել ևս 9 փոքրիկի։ Հաշմանդամություն ունեցող երեխաները այստեղ շփվում են իրենց հասակակիցների հետ, համատեղ մասնակցում կերպարվեստի, երգի ու պարի դասերին։ Փոքրիկների հետ աշխատում են լոգոպեդը, հոգեբանը, մասնակիցները զարգացնում են փոքրիկների հիշողությունը, ուշադրությունը, զգայարանները։ Արվում է հնարավորը, որպեսզի երեխաներն աշխարհն ավելի լավ ճանաչեն։ Իրենց օրը սկսում է այնպես, ոնց որ բոլոր երեխաների օրը։ Այսինքն մեզ համար նույնիսկ ինքը տերմինը ներառական կրթություն, դա անցումային տերմին է։ Այսինքն մեզ համար ոչ պետք է լինի, որ բոլոր մանկապարտեզները եւ բոլոր դպրոցները ունենան հնարավորություն տալ ներառելու բոլոր երեխաներին։ Սոցապնախարարը շեշտում է, հաշմանդամություն ունեցող երեխաների մեկուսացումը կանխելու համար պետք է նման կենտրոններն ավելացնել ամբողջ հանրապետությունում։ Թույլ է տալիս իրականում, որ թե հոգեբանորեն, թե ծառայությունները ստանալու առումով դառնան լիարժեք վաղվա մեր հասարակության քաղաքացի։ Հայաստանի հաշմանդամություն ունեցող 8000 երեխաներից 33-ն արդեն մանկապարտեզ է հաճախում։ Նման կենտրոններ կբացվեն նաև Երևանի վարչական մյուս շրջանների մանկապարտեզներում եւ դպրոցներում։ Հայկու Հիասատրյան, Խաչատուր Եսայան, ՌԱՄ լրատվական։